ողջույնի խոսքի համար հրավիրում եմ Չարենցավան համայնքի ղեկավար տեղավոր Սևակ Վարդանյանին։ Հարգարժան սպաներ, հայրենիքի պաշտպաններ, սիրելի ծնողներ, եկեղեցու, շնորհավորում եմ բոլորիս հայկական զինված ուժերի կազմման 31-րդ տարեդարձի արդի։ Մենք տոնում ենք մեր հաղթանակած բանակի օրը, որի շնորհիվ մեր ունենք անկախության անդրադառնալի տարիներ։ Իհարկե այս ճանապարհին եղել են վայրի վերում ներդժվարություններ, երբեմն պարտություններ, բայց դա չի կոտրել մեր կամքն ու պատրաստականությունը շարունակելու բանակաշինության գործը ու կաններ սահմանի զինվորի կողքին։ Զինվորն, որը անկոտրում և քաջաբար պահպանում է հայոց բանակի սահմանները։ Շնորհավորում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր իրենց դժվարությամբ կայացրել են մեր հայրենիքն ու հատկապես զինված ուժերը։ Հավերժ փառք հայրենիքի համար իրենց կյանքը նվիրած հերոսներին։ Խոնարհում եմ բոլոր հերոսացի մայրերի առջև։ Թող այսօրվանից միայն հաղթանակներով պսակեն մեր բոլոր նախաձեռնությունները։ Թող խաղացում թեպածի Հայաստանի երկհայկաբար։ Փառք հայոց բանակին, փառք հայոց զինվորին, փառք Հայաստանի հանրապետության։ Մեծագույն արգանդակով եմ այսօր ներկայացնում այս միջոցառման, որովհետև անդինարկորեն նվիրվում կազմված ամեն ինչ, որի համար շնորհակալություն ենք հակում Մխիթար Աղասյանին և բոլոր աջակիցներին այս կարևոր միջոցառումը նախաձեռնելու և կյանքի կոչելու համար։ Շնորհավորում եմ բոլորիս հերթական անգամ և համայնքապետ Հակոբ Շահկրազյանի անունից պատվոգիր ունենք հանձնելու Մխիթար Աղասյանին, խնդրում ենք մոտիկանալ։ Մխիթար ջան, շնորհակալ ենք ամեն ինչի համար, այն նվիրումին, որ դու ունես հայոց բանակի և մեր բանակի։